Դեմ կտեմ եմ ունեցել հուլիսի 4-ին, երեկոյան ժամը 6:30 մոտայում, ես սենյակում նստած էի, երբ որ լսեցի ձայներ ներքևում, ու փորձեցի դուռը բացեմ, որ իջնեմ հասկանամ, տեսնեմ ինչ է, այդ պահին աստիճանից բարձրանում էր Նահերան, ինքը հրեց դուռը ու մտավ ներս. Երբ որ մտավ ներս, ես իրան առաջարկեցի, որ այս ամեն ինչ թող հանգիստ մթնոլորտում լինի, որ մենք իրար հետ խոսենք, պարզաբանենք, հասկանանք, տեսնենք բանն ինչումն է։ Ինքը բացարձակապես ոչ մի ցանկություն չհայտնեց սուրճից կամ թեից կամ ինչ-որ իրար հասկանանք, տեսնենք ինչ է կատարվում իրականում։ Ինքը ուղղակի գորգռում էր ու ինձանից պահանջում էր տան վարձակալության փաստաթղթերը, կոմունալ վճարումները, թե մենք արդյոք այստեղ ոչ գործունեություն ենք ծավալում, մենք ունենք հատուկ փաստաթղթեր կադաստրի հետ կնքված։ Ես իրականում իմ կողմից մի ամտություն էր միանգամից ցույց տալը, բայց այդ ապացուցում էր, որ իրականում մեր գործունեությունը այստեղ օրինական դաշտում է իրականացվում։ Դրանից հետո նորից ձայներ լսվեցին ներքևից ու մենք Նահերայի հետ իջանք դեպի աստիճանների ներքև։ Այդ աստիճանների ներքևում տեսնեմ ինչ-որ մի հատ տղամարդ հարվածում է շահառուներին, ես չգիտեմ ենթադրյալ իր ամուսինը չեմ կարող ոչ բան ասել, մեկ տղամարդելով իր հետ հետո բարձրացավ իրանց բնակարան։ Այդ մարդը հարվածում էր երեխեքին, ի միջայլոց այդ երեխաների շահառուներից մեկի ձեռքը կոտրված է, որովհետև ինքը երեք գնացել է ռենտգեն ծառայության մատը, այս ճկույտի հատվածը կոտրվել է։ Այդ ընթացքում, երբ որ ինքը հարվածում էր, ես փորձեցի այդ միջադեպը ինձ անեմ, որ չլինի այդ հարվածները տղամարդ կողմից շահառուներին, խառնվեցի ու մի հատ էլ հարված իմ այս թիկունքի մասում ստացա այդ տղամարդու կողմից, ու դրանից հետո մի կերպ խնդրել եմ երկուսով, որ բարձանան վերև, ինձ նույնպես ուզեցի, որ իրանք իմ հետ կոմպրոմիսի գան, որ հասկացնեմ, հարգելիներս ամեն ինչ օրինական դաշտով ենք անում, սա կազմակերպություն է, իրանք չցանկացան ինձ լսեն, ու ինձ ասացին, որ պետք է քանի շուտ է պետք այս տարածքը լքենք, որովհետև ինքը ՀՀԿ խմբակցություն անդամ է, ինքը ավականի է, եթե չեն ուզում, որ այստեղ ինչ-որ շատ ուրիշ բաներ լինի, որովհետև այդ պահին ինքը զանգում են ինչ-որ մարդկանց, որ ասել ինչ է կատարվում այստեղ, կարող է ամեն վայրկյան հարցակում է լի ուրիշ մարդկանց կողմից գործադրել, որովհետև իր իշխանությունը իրան թույլ է տալ ինչ-որ մարդկանց ուղարկել այստեղ։ Իմ հետ ոչ մի կոմպրոմիսի չեկան, ու ես այդ պահին ասեցի, որ ես զանգել եմ ոստիկանությունը, ես ասեցի, մենք թքածում ենք ոստիկանության վրա, կարող եք զանգել ոստիկանություն, իդ ոստիկանությունը կգա, թող բարձանը 4-րդ հարկ, մենք ցանկություն չունենք այստեղ մնալու։ Ու ես անցել եմ դրանից 5 րոպե, շահառուներ բարձրացել եմ վերև, նստել եմ հանգիստ խոսել, ու ես զանգել եմ ոստիկանություն։ Ինձ թվում է այսպիսի մի բան, ըստ իս, ինքը շատ լավ երևի տեղեկացված էր, թե այստեղ ինչ է կատարվում։ Ու հա, ես համաձայն եմ, որ այդ տարբերակումը մեր արտաքինից եւ այլից եւ այլին գուցե, եւ ինքը կամ ինչ որ տեսնողներ հարևաններից իրան ասել են, որ այստեղ ինչ կազմակերպություն է գործում, ինչ մարդիկ են գնում, ինչ մարդիկ են գալիս։ Գուցե այդ եղել է սեռական կողմնորոշ աշխատության գենդերային ինքնության հողի վրահատելության, ինձ թվում է դրա հավանականությունը ավելի մեծ է։